Նախքան նյութին անցնելը կխնդրեմ լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր հեռախոսազրույց է ունեցել Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ, վերջինիս նախաձեռնությամբ։ ՀՀ վարչապետը և Բելարուսի նախագահը մտքեր են փոխանակել կորոնավիրուսային համաճարակի և այդ ուղղությամբ պայքարի միջոցառումների վերաբերյալ։ Զրուցակիցները միմյանց ներկայացրել են իրենց երկրներում տիրող իրավիճակը, փոխանակվել ձեռնարկված քայլերի և ձեռքբերված փորձի մասին տեղեկատվությամբ։ Զրույցի վերջում նախագահ Լուկաշենկոն շուտապույտ ապակինում է մաղթել վարչապետ Փաշինյանին և նրա ընտանիքին, հույս հայտնելով, որ հնարավոր կլինի հաղթահարել կորոնավիրուսային համաճարակը և ինչպես նախկինում դեմ առ դեմ հանդիպում ունենալ։